Սահմանադրական Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ սահմանադրությունում փոփոխություններ կերտին անցման դրություն նախատեսի, որ դատավորները դառնալ պաշտոնակատար միջև բարեբար։ Տուն են ուղարկել։ Դատավորների անկախության երաշխիքների հետ որքանով է համեմատել օրինական սահմանադրական։ Տեսեք, քաղաքական գործիչների ասածը դեռևս իմպերատիվ չի, քանի դեռ ժողովուրդը հավանություն չի տվել այդ սահմանադրական փոփոխությանը։ Եթե ժողովուրդը կորոշի, որ բոլոր դատավորներին ուղարկում է տուն վերստին նշանակելու պայմանով, ես դրան վերաբերվում եմ շատ լավ եւ խոնարհաբար կենթարկվեմ այդ սահմանադրի պահանջին։ Սահմանադրական փոփոխությունների խորհուրդը ինչի համար է որ գործադիր իշխանության մտքովի միջանցում տեսեք, պրոֆեսիոնալ դատավոր էի, բացառապես ես խարխապականի քրեական բարույթի շրջանակում, թե Նիկոլ Փաշինյանի փաստաբանն եկել է կանգնեցել, ես գիտեք ձեր մի վարքյան կողնորոշվեք ում հարցին առաջինը պատասխանը։ Շատ լավ, եկեք սկսենք դրանից։ Ես ձեր հարցի անկեղծությանը կհավատայի, եթե դուք հիշատակեիք նաև բոլոր այն քաղաքական գործիչներին, որոնց շահերը ես ներկայացրել եմ։ Հավատացնում եմ ձեզ, եթե դուք ուսումնասիրեք իմ նախկին պրակտիկա մասնավոր, դուք Նիկոլ Փաշինյանի կողքը կտեսնեք բազմաթիվ այլ այսօր ընդդիմադիր բևեռում ներկայացված քաղաքական գործիչների, ովքեր ում շահերը ես ներկայացրել եմ։ Դրա համար ձեր հարցինի պատասխան ես կասեմ, խնդրեմ, եթե ձեզ հետաքրքրում է, անպայման ուսումնասիրեք նաև այդ այսօրվա ընդդիմադիր քաղաքական գործիչների շահերը, որ ես ներկայացրել եմ, այդ կտորը։ Ձեր հարցը պրոֆեսիոնալներ են ենթադրվում է հավաքվում, որպեսզի շատ լավ, ես կրկին նորմալ է, որ տեսեք, պրոֆեսիոնալների խնդիրը չի ախր։ Սիրելի իմ լրագրողներ, խնդիրը այստեղ հետևյալումն է, եթե ժողովուրդը այդ բարեփոխումների օրակարգին տալիս է իր հավանությունը, դա դառնում է սահմանադրի կամքը։ Եվ եթե սահմանադրի նման կամք է արտահայտում, ապա այո, բոլորը, ինչի պետական անփոփոխելի դրույթները արդեն փոփոխվեց 2015-ին, եթե դուք հիշում եք։ Որովհետև հոդվածները փոխվեն եւ դրա վերաբերյալ մենք նաեւ ժամանակին հանդես եկանք։ Շատ լավ, ամբողջ ախր իրանք չեն փոփոխում, կրկին փոփոխում են, շատ լավ, ես դրա հասցեատերը չեմ։ Ես ասում եմ, եթե սահմանադիրը որոշեց սահմանադրությունը փոփոխի եւ բոլոր դատավորներին ուղարկի տուն, ես դա կհամարեմ միանշանակ ես ով եմ։ Ժողովրդի կողմից ընտրված դատավոր եմ, ինչի ես ժողովրդից վեր եմ։ Այո, պետք է գնան տուն, եւ սրա վերաբերյալ ես բավականին շատ խոսացել եմ։ Դա արդեն այլ հարց է։ Երբ որ գգակ ունենանք փաստարկված նման բան, այդ ժամանակ մենք կխոսանք, բայց այս բան ենթադրել, որ այդպիսի բան կա, մենք չունենք, չէ, որևէ փաստով դա հիմնավորված չէ կամ որևէ փաստից չեք կարող բխեցնել դուք դեր այդ կարծիքը։ Եվ մեկից կաց չհասա, մեկից 10 բալային համակարգով դատական համակարգի արդյունավետությունը, աշխատանքներ ունենալ բալային համակարգով։ Ես չեմ կարող, չունեմ նման վիճակագրություն, չգիտեմ, անկեղծ ասած, բայց որ վերջին տարիներին դատական համակարգը բավականին մեծ տեմպերով սերնդափոխվել է, դա ակնհայտորեն փաստ է։ Եվ այդ սերնդափոխությունը ես կարծում եմ տալիս է իր արդյունքները եւ դուք դա տեսնում եք դատական ակտերի որակով եւ այլն։ Բայց որպեսզի բալային սանդրակով ես գնահատեմ, ցավոք սրտի չեմ կարող։